44 օրյա պատերազմից հետո 5 զինվոր, հաշմանդամ զինվոր, նոր Age նախագծով հայտնվեցին ինձ մոտ, որպեսզի նոր մասնագիտություն ստանան, նոր կյանքի ուղի սկսեն, ոնց որ մակաշրավիղեն իրենց կյանքը և շարունակեն։ Էրիկը 5-ից 1-ն էր, Էրիկը հետ աշխատեցի քանդակի ուղությամբ, քանի որ ինքը ցանկություն հայտնեց քանդակ ուսումնասիրել։ Եվ շատ իզարմանս ինձ, ունեցել եմ 200-ից ավել աշակերտ, բայց իզարմանս ինձ ինքը բացվեց այնպես և ներկայացավ այնպես, որ ես հասկացա, որ սա իմ երևի թե ամենահաջողված աշակերտն է և ամենահաջողված տարբերակն է աշակերտի, որը կարող էր լինել։ Էրիկի ցուցահանդեսները շարունակաբար արվում են տարբեր երկրներում, այսօր առաջին անգամ արվել է Լոս Անջելեսում։ Բացի Էրիկից, այստեղ այսօր ներկայացված են 5 հայ նկարիչ, երիտասարդ ժամանակակից նկարիչ, և բոլոր արվեստագետների աշխատանքի թեման այսօր Հայաստանն և Արցախն է, և այդ իսկ պատճառով ցուցահանդեսի խորադիրը Արմենիա Արցախ, և մեր նպատակն է, որպեսզի մենք կարողանանք օգտակար լինենք այսօրվա տեղահանված, բռնի ուժով տեղահանված մեր հայրենակիցներին, որպեսզի իրենք կարողանան ինտեգրվեն կյանքի մեջ և նոր կյանք սկսեն։ Առաջի գործը այս վզնոսն է, սախսրանից է սկսել, որ ես սկսել եմ քանդակագործությամբ զբաղվել։ Ուրեմն պատերազմի ժամանակ բախվելու տեղ չկա, ընդհանրապես հրետակոծում են ու ավտոմատով չես կարող ինչ-որ բան անես, ու բոլորս չոքում ենք ու սկսում ենք աղոթքանելը, բայց ոչ թե աղոթում ենք ամեն մեկս մեր համար, այլ ասում ենք Տեր Աստված, հրգիր ընկերներիս, թեկուս ինձ տար, ու այդ աղոթքը մեզ փրկել, այսինքն մենք մեր խաչով քայլել ենք դեպի Աստված, այս վերևի գծերը ցույց տալի դեպի Աստված, երբ գալիս է մի հատ մեծ խաչ ու ամեն մի գիծը ցույց տալի դեպի Աստված, նույնպես ուրենին ճյուղն է, մենք այդ պահին վերածնվել ենք ու տենց սկսեց ամեն ինչ։ Էրիկի ստեղծագործությունները, որը Շուշից բերված քարերով է կառուցված ու Հայաստանի այլ տարածաշրջանների, ու Էրիկի միտքն է, Էրիկի պայքարն է իր ստեղծագործությունների տեսքով, ինքը շատ համեստ մարդ է իրականում ու ամաչում է խոսալ նրա մասին, ինքը ինչ որ անում է իրականում, բայց մենք ընկերներս պարտավոր ենք իր կողքին լինել ու իրեն թե հույս տալ, թե լույս տալ ու ասել, որ ինքը ճիշտ ճանապարհի վրա է։